Օրերս Ամերիկայի Միացյալ Նահանգներում կայացավ Նարեկ Զոհրաբյանի, նույնիկը Նարեկ Մտազբաղի ֆոտոստուդիայի բացումը։ Հյուրերի թվում էին Հայտնի եւ հասարակական լայն գործունեություն ցավալող ընկերներ եւ հարազատներ։ Yelaket USA-ի հետ զրույցում Նարեկը նշեց, որ յուրաքանչյուր հայի հաջողություն, որոնք գտնվում են օտար երկրում, հաջողությունը մեր մյուս հայրենակիցների համար։ Սովետական ժամանակ կար հնգամիա պլան, չէ՞։ Իմ մոտ է կա այդպես հնգամիա պլանն է, որոնց արդյունքում երևի մի 4-րդ հնգամիա պլանը ամերիկյան ֆիլմերի համար պոստերներ նկարելն է։ Երևի ասենք մի 10-12 տարի, 15 տարի հետո, գուցե ավելի շուտ։ Հյուրերը մաղթեցին, որ ստուդիան ծառայի ոչ միայն հայ մշակույթին, այլև դառնա համաշխարհային մշակույթի համար գողտրիկ կենտրոն։ Instagram-ով էջերի նայում նկարների իդեաները հավաքում, որտեղ ինձ պետք էր ֆոտոշուտ անել աղջկաս հետ, տուն կառուցելիս որոշեցի պատերին սովորական նկարների փոխարեն լինի իմ ու աղջկաս նկարները։ Եվ ինձ պետք էր, որ դա շատ ճիշտ ձևով արվեր։ Բացեցի Նարեկի էջը ու սիրահարվեցի իր աշխատանքի վրա։ Մի մարդ, որ ունի շատ յուրահատուկ ձեռագիր, ու անցած տարի ես հերթ եկա նորա մոտ ֆոտոշուտ անել, ու այս տարի գալուց ես առաջ, ես Մոսկվայում եմ ապրում, դեռ գալուց ես առաջ ես գայել, պայմանավորվել եմ, որոշել եմ օր, որ այդ օրը ես ունենամ, ու կարողանամ նրա մոտ գամ երկրորդ անգամվա կարելի։ Մենք ներկայացում էինք պատրաստում, և որոշեցինք, որ Նարեկի մոտ պետք է լինի փոստերը, ֆլայերը եւ այլն։ Հրաշալի նկարներ նկարեց, շատ խորհրդավոր, շատ մի քանի շերտով եւ նույնիսկ նենց երանգներ բացահայտվեց երևի թե իմ մեջ էլ, նկարին նայելուց հետո հասկացա։ Նշենք, որ Նարեկը հայտնի է ոչ միայն Հայաստանում, այլ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում իր ստեղծած աշխատանքներով։ Եվ պատահական չէ, որ շատ գեղեցկուհիների սոցցանցերի գլխավոր նկարը պատկանում է վերջինիս ֆոտոխցիկին։